Երկիր մեդիան ներկայացնում է։ Այս կնիքը դրվում էր մարդու ճակատագրի վրա։ Կնիքից վերև աշխատանքի արդյունքն է։ Գումար, հագուստ, դեղորայք, ամենը, ինչի կարիքը այնքան ուներ, տարագիր, գաղթական, պատերազմող ու պետականություն կառուցող ժողովուրդը։ Կարմիր խաչի պատկերով առաջին կնիքը թվագրված է 1910-ով։ Միացյալ Նահանգների հայտի կնայք չկարողացան անտարբեր մնալ օգնության կարոտ հայրենակիցների ցավին։ Միավորեցին կանանց կազմակերպություններն ու դաշնակցական գործիչ Խաչատուր Մալումյանի ակնուն ու նախաձեռնությամբ հիմնեցին հայ օգնության միությունը։ Հոհիդա Կարմիր Խաչ, հայկական Կարմիր Խաչ, հայ օգնության միություն։ Պատմական տարբեր ժամանակահատվածներում անունները տարբեր են։ Երբեմն անգամ ստիպված են եղել օգնել անանուն։ Ծրագրային առաջնահերթությունները, սակայն, ամփոփող են 100 ամյակ։ Կազմակերպել և պատրաստ գտնուիլ դեղով, դրամով և հիվանդապահներով պատերազմի պահուն հայրենիքի համար ծառայող զինվորներուն օգնելու անխտիր։ Օգնելու նմանապես հայ ինքնապաշտպանության խնդիրներուն մեջ ինող զինվորներուն և անոնց այրիներուն, եթե պետք ունենան։ Օգնել նաև անակնկալ պատահարներու զոհերուն, ինչպեսին ետադիմական շարժում, հով, հեղեղ, երկրաշարժ և այլն։ Օգնել ազգային հանրօգուտ որևէ հաստատության, հիվանդանոց, որբանոց, աշխատանքի տուն և այլն։ Առաջին ատենապետուհին Տիկին Մարո Փափազյանն էր։ Միությունը հիմնում են խնդրելով ամենայն հայոց Մաթեոս II կաթողիկոսի օրհնությունը։ Հետագայում ևս հավաքած գումարն ու իրերը կարիքավորներին են հասցնում հոգևոր կենտրոնի միջոցով։ Գևորգ 5-րդ կաթողիկոսին գրված նամակներից մեկում օրինակ ասվում է. Բավական թվով հանդերձեղեններ և այլ պիտույքներ պատրաստած էինք արդեն և միջոցներ կխորեինք ճամփայ հանելու դեպի Կովկաս, երբ անցյալ սեպտեմբերին Բորդու Սայիդ Հասան 4000-ը ավելի կիլիկիացի գաղթականներ, ուստի ստիպվեցանք մեր պատրաստած հանդերձեղենները, ինչպես նաև մեծ թվով անկողիններ, վերմակներ ու ծածկոցներ անոնց տրամադրել։ Հիմա սակայն, որ անոնց կարիքները բավականաչափ լուծված են, պարտ կզգանք մեր ուշադրությունը կրկին անգամ դարձնել դեպի Հայաստանի մեջ կրվող մեր կամավոր եղբայրները։ Առայս իբրև առաջին առաքում վերջերս մեր կողմե պատրաստած առարկաները, ըստ ներփակ ցուցակի, 3 սնդուկի մեջ ամփոփված այսօր ճամփա կհանինք։ Ռուսական իշխանության խնամքով պիտի փոխադրվին մինչև Սուրբ Էջմիածին տրվելու համար ձերդ Սուրբ Օծության տրամադրության տակ։ Բավականին մեծ ներդրում ունի անձնվեր այս կանանց կազմակերպությունը, որը ոչ միայն ճիշտ է ստեղծվեց ԱՄՆ-ում, սակայն իր մասնաճյուղերը ստեղծեց ժամանակի ընթացքում նաև աշխարհի համարյա բոլոր ծայրերում, հետագայում մասնաճյուղեր ստեղծվեցին Կանադայում, Բելգիայում, Ֆրանսիայում, Հունաստանում, Եգիպտոսում, Սիրիայում և այլուր։ 1915 թվականին Բոստոնում կայացած պատգամավորական ժողովում այս կազմակերպությունը արդեն ավելի հիմնավոր հիմքերի վրա է դնում իր աշխատանքները։ Մարդասիրական կազմակերպություն է, ոչ դավանական, այդպես էլ իրենց ուրեմն կանոնակարգում նշված է, ոչ կառավարական, ոչ դավանական, մարդասիրական կազմակերպություն, և որը ծառայում է իր ժողովրդին, այսինքն հայ ժողովրդին։ Վեցարյուրամյա ընդմիջումից հետո անկախությունը վերագտած Հայաստանը առաջին համաշխարհայինից ու կոտորածներից ժառանգել էր 1 միլիոն գաղթականներ, 40,000 որբեր ու կազմալուծված տնտեսություն։ Երկրի իշխանությունները գիտակցում են օգնության միության անհրաժեշտությունը և կառավարության անմիջական հովանու ներքո բացում Հայաստանի Կարմիր Խաչի ընկերությունը։ Ամենայն հայոց Գևորգ 5-րդ կաթողիկոսը կոնդակով օրհնում է միությունը։ Միացյալ Նահանգների Կարմիր Խաչը որոշում է կայացնում, որպես մեկ միավոր գործել հայրենիքում ստեղծված միության հետ։
1918-20 թվականներին հայ կարմիրխաչի ընկերությունը ճանաչվում է միջազգային կարմիրխաչի կողմից և հրավիրվում մասնակցելու համընդհանուր պատգամավորական ժողովին։ Ֆրանսիայում, Եգիպտոսում, Լիբանանում և այլուր գործող կառույցների հետ հրահանգների փոխանակությունը կատարվում էր շրջաբերականների միջոցով։ Դրամական ու իրային մուտքերը, ելքերը, ծախսերը բոլոր մանրամասներով երևում են տեղեկագրերից։ Շրջաբերականներից մեկից տեղեկանում ենք, որքան խնամքով էին միության անդամուհիները վերաբերվում օգնության ամեն միավորին։ Ծաղկերը կկատարենք չափազանց խնայողությամբ և բացարձակապես անդրաժեշտ գնումներում միայն դրամ կհատկացնենք, որովհետև շատ լավ կմբռնենք, թե սենթերով և տալերներով իր ազգակիցներու դժվարությունը մեղմելու համար հավաքած գումարները ինչ դժվարությամբ ձեռք կբերվին և հետևաբար ինչ զգուշություն պետք է ընել անոնց ծախսումին մեջ։ Ջերմորեն կհանձնարարենք մեր պատասխանատու վարչությանց, որպեսզի հասութաբեր ձեռնարկներ սարքելու փույթ ունենան, շրջաբերականի հորդորն է։ Իսկ ձեռնարկները բազմաթիվ էին, սա օրինակ մեկն է այն օրացույցներից, որոնց վաճառքից ստացված եկամուտը անցյալ դարասկզբին ուղարկում էին կարոտյալներին։ Փոքրիկ ժիրայրի լուսանկարն է, որը 50 օրացույց էր վաճառել և գումարը տրամադրել միությանը։ Ցուցահանդեսներ, տոնավաճառներ, բարեգործական ընթրիքներ ու համերգներ։ Մեծ ու փոքրով կազմակերպում էին միջոցառումներ, որոնց հասույթը մեկ ուղղությամբ էր՝ հայրենիքի ու Սփյուռքի օգնության կարոտ եղբայրներին ու քույրերին։ Դրանք եղել են, ասենք, ճաշկերույթների, հանդիսությունների կամ ասենք զարդակոճակների կամ օրացույցների ստեղծման և դրանց վաճառքից գոյացած ուրեմն գումարներն են, որ ուղարկվել են հայրենիք։ Նաև ոչ միայն ուրեմն սննդամթերք և գումարներ են ուղարկվել, այլև ասենք դարմանատան, ինչպես իրենք են ասում, դարմանատան մեքենաներ են ուղարկվել, այնուհետև մեծ քանակությամբ դեղոր այ հագուստեղ են, կոշկեղ են, այս կազմակերպությունը նաև մեծ օգնություն է ցուցաբերել 1926 թվականի ուրեմն Լեննականի երկրաշարժի ժամանակ։ Բոլոր այս կազմակերպության բոլոր մասնաճյուղերը կարծես միահամուր հավաքվել են և իրենց հանգանակություններով, իրենց օգնություններով ուղարկել են սննդամթերք, վրաններ, նմանատիպ օգնություն են ցուցաբերել նաև 1931 թվականի Զանգեզուրում տեղի ունեցած այդ ուրեմն երկրաշարժի կապակցությամբ մեկ դար առաջ ստեղծված այս կազմակերպությունը հայ կանանց անձնվիրությունը և անձնորացությունը ցույց տալիս ամենածանր պահերին, ինչպես որ միշտ եղել է դարերով եկած է այդ ուրեմն իրողությունը, որ հայ կինը միշտ օգնել ու նեցուկ է կանգնել ինչպես հայ տղամարդուն, այնպես էլ իր ժողովրդին։ Խորհրդային Հայաստանում գործունեությունը սկիզբ առավ Շիրակի երկրաշարժից անմիջապես հետո, իշխանությունների պաշտոնական հրավերով։ Հայաստանը անկայուն վիճակում էր և միությունը չէր խուսափում նաև բարդություններից, բայց ով ունի օգնելու կամք, դժվարությունները խոչընդոտ լինել չեն կարող։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո ԱՄՆ-ի հայ կարմիր խաչը գրությամբ դիմում է Հայաստանի օգնության կոմիտեին։ Խորհրդային կառավարության օրոք ևս հայրենիքին օգնելու պատրաստակամության մասին։ Կփութանք հայտնել, թե շնորհապարտ պիտի թողուք զմես, եթե բարեհաճիկ տեղեկացնել մեզ այն անմիջական պետքերը և պահանջները ու միջոցները, որոնց մով հնարավորություն պիտի ունենանք օգտակարապես ծառայել մեր բազմաչարչար ժողովրդի վերաշինական հսկայական երկունքին։ Ամերիկայի հայ կարմիր խաչի գործունեության լիակատար պատկերը կվերաբերի ամերիկայի տարեգրությանց։ Ի վեր հանելու անոր կատարած նախախնամական դերը ի Կիլիկիա, ի Հայաստան, ի Կոնստանտնապոլիս, ի Հունաստան, ի Բուլկարիայի, ի Սուրիայի և այլն։ 1926 թվականի ապրիլի 20-ին Նյու Յորքում գումարվելիք հրապարակային ժողովին միության ներկայացուցիչները հրավիրում են հայաստանյան պատվիրակությանը։ Հրավերն ընդունվում է և Միացյալ Նահանգներում հայրենիքի մասին զեկույցով հանդես են գալիս Գրիգոր Վարդանյանը, Կարեն Միքայելյանը և բժիշկ Սպանդարատ Կամսարականը։ Խորհրդային իշխանությունները, սակայն, միշտ չէ, որ հանդուրժող էին արտասահմանյան ընկերության հանդեպ։
Եվ միությունը, օգնության կարոտ հայրենակիցներին, հաճախ ստիպված էր օժանդակել այլ կազմակերպությունների միջոցով. Քանի որ բռնապետություն էր տիրում, ինչպես գիտեք, 30-ական թվականների վերջերին, 36-37 թվականներին արդեն բոլորովին կապը խզվում է այս կազմակերպության և հայրենիքի միջև, և էլի քանի որ մարդասիրական կազմակերպություններ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին ոչ իրենց անունից, բայց իրենք գումար են տրամադրում այլ կազմակերպությունների, մոտավորապես $5,000 սահմաններում այդ ժամանակ ուղարկում են, իսկ արդեն մինչև 80-ական, 90-ական թվականները բաց է տարածությունը, ոչ մի կապ չկա հայրենիքի հետ, և միայն արդեն մեր անկախության տարիներին Հայաստանում արդեն ստեղծվում է հայաստանյան ճյուղը։ Ամեն դեպքում ինքը իր նվիրատու, այսպես ասած, անձնած աշխատանքը շարունակել է։ Ստալինյան բռնաճնշումները անջրպետ են դառնում մարդասիրական կազմակերպության ու հայրենիքի միջև։ Չնայած դրան, միությունը հնարը գտնում է։ Երկրորդ համաշխարհայինի տարիներին Սփյուռքի հայ գաղութների հանգանակությունների միջոցով կազմված Սասունցի Դավիթ հայկական դիվիզիայի ստեղծման գործում մեծ ներդրում է ունենում և հայ Կարմիր խաչի ընկերությունը։ Իրանի մասնաճյուղը նամակով դիմում է Հայաստանի ժողկոմխորի նախագահին, զինվորների ընտանիքներին պարենով օգնելու խնդրանքով։ Այսպես շարունակ։ Պահպանելով ազգային ավանդական դիմագիծը, հայ Կարմիր խաչը 1946-ից գործում է հայ օգնության միություն անվամբ։ Կենտրոնը առաջվա նման Միացյալ Նահանգներում է, շուրջ 200 մասնաճյուղերը աշխարհով մեկ։ Հայաստանյան մասնաճյուղը երկար ընդմիջումից հետո կայացավ միայն 3-րդ Հանրապետության օրոք։ 1998-ից հայ օգնության միությունը ՄԱԿ-ի տնտեսական և սոցիալական խորհրդի անդամ է, գործակցում է միջազգային տարբեր կազմակերպությունների հետ, մարդասիրական ծրագրեր իրականացնում Հայաստանում, Արցախում ու օգնության կարոտ հայաշատ այլ վայրերում։ Օգնությունը բոլոր միջոցներով է, ոչ միայն գումար ու պարեն, այլև նորագույն սարքավորումներով զինված բուժհաստատություններ, գործուղված մասնագետներ, հանրակրթական ու երիտասարդական կենտրոններ։ Հոմուհիները հայրենիքին օժանդակելը համարում են հպարտություն ու պարտություն։